Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունեց Հայաստանում Պերուի արտակարգ և լիազոր դեսպան Խուան Խեներո դել Կամպո Ռոդրիգեսին։ Ազգային ժողովի նախագահը շնորհավորեց նրան մեր երկրում դեսպան նշանակվելու կապակցությամբ, մաղթելով հաջողություն իրականացվելիք ծրագրերում։ Լատին ամերիկյան երկրների հետ սերտ համագործակցության համատեքստում ազգային ժողովի նախագահը կարևորեց միջխորհրդարանական հարաբերությունները, ընդգծելով բարեկամական խմբերի ձևավորման անհրաժեշտությունը։ Պերուի դեսպանը ընդգծեց, որ իր առաքելության իրականացման ընթացքում երկկողմ կապերի զարգացումը ծրագրային առաջնահերթություն է դիտարկվելու։ Հայաստան-Պերու բազմակողմ գործընկերային կապերն ամրապնդելու հարցում մեծ է խորհրդարանների դերը, նշեց դեսպանը։ Քննարկվեցին հնագույն քաղաքակրթությունների ֆորումին երկու երկրների անդամակցությանը վերաբերող հարցեր։ Կարևորվեց օրենսդիր մարմինների մակարդակով մշակութային ժառանգությանն առնչվող համատեղ օրակարգերի ձևավորումը։ Հանդիպման ավարտին մտքեր փոխանակվեցին Հայաստանի և Պերուի հանրապետությունների միջև դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի ընդառաջ ծրագրերի անհրաժեշտության վերաբերյալ։